Ուշադրություն, Վահե Մակարյանը որպես լրագրող ցանկանում էր հանձնաժողովի նիստի մաս։ Բան չասեցի, որևէ լրագրողի սահմանափակում կա։ Աշխատակազմի ղեկավարն ասում Վահեն իրավունք ունի։ Կներեք։ Ազգային ժողովի տարածքում։ Պաշտպանության ծառայության աշխատակիցը խնդիր է տեսել երևի եւ Վահե Մակարյանը ուզում է բացատրել։ Բայց հիմա ես չեմ ուզում լրատվական կառույցների մեր աշխատանքի բանավեճի գնալ։ Բան վերածենք, պարոն Մակարյան, խնդրում եմ ճշտեք։ Ես հիմա նիստը չեմ կարող դադարեցնեմ, փակեմ նիստը, ինչ անեմ։ Հարգելի լրագրողներ, հասկացեք, որ աշխատանքի անխափան գործունեության համար նաև պետք է պարոն Մակարյանը ճշտի ինչ խնդիր է։ Հարցեր չունենաս, դիմես աշխատակազմի։ Եթե չէ, մենք քեզ դուրս ենք անելու։ Վազգեն Վազգեն ջան, ես մոտավոր տեղի մասին էի, ես փորձեցի նաև խոսել աշխատակազմի ղեկավարի հետ, ինքը չպատասխանեց ինձ, իրեն մեսիջ եմ ուղարկել։ Հիմա ես ճշտեցի, որ կանոնակարգ օրենքում չկա կետ, որը արգելում է ինձ գտնվել այստեղ հանձնաժողովի նիստերի դահլիճում, որտեղ նաև ինձ հայտ ուղարկած։ Այդ մասով ինչ չէ, կդիմեք այդ հարցերով աշխատակազմի։ Դիմել ենք, ինչ անենք, մի հատ է վարչական դատարան դիմենք։ Որտեղ ուզում եք դիմեք, հիմա դուրս են գալիս։ Ձեզ հրահանգել են։ Մենք դուրս ենք գալիս։ Ոչ ոքի հարցերին չեմ պատասխանում։ Խնդրում եմ, հարգելի լրագրողներ, ոչ ոք ինձ հարց չտա։ Ձեր ծառայության հետ կապված ես որևէ խնդիր չունեմ։ Մենք էլ ձեր հետ խնդիր չունենք։ Հարցը նրանում է կայանում, հիմա դուրս են գալի։ Եթե չէ, մենք ձեզ դուրս ենք հրավիրելու։ Ինչ եք անելու։ Դուրս ենք հրավիրելու։ Պատգամավորների նման ձեռքեր բռնելու եք տանեք։ Հարց մի տվեք ինձ, հարց մի տվեք։ Հարցեր ունեք, դիմեք աշխատակազմի ղեկավարին։ Չեմ պատասխանում։ Այդ ձեր խնդիրն է։ Հիմա դուրս են գալի։ Հիմա դուրս են գալի։ Հիմա ես պատգամավորի հայտով եկել եմ այստեղ։ Չեք կարող դուք չտա, գնացինք։ Լավ։ Հարցերը աշխատակազմի ղեկավարին կդիմեք։ Հարցրեք Ալեն Սիմոնյանին, սա իր մանրախնդրության փոքրության հերթական դրսևորումն է, ուրիշ ոչ մի բան։ Որը մենք այս դահլիճից այդպես հատվածից հիմա շարունակում Դուք ապօրինի հրաման եք կատարում, Դավիթ Առաքելյանն թե Ալեն որոշել է այդ ամենը դուք եք անում։ Որովհետև մեր օրինակը պահանջի հնարիք չէր չէր ենթարկում։ Ես ասեցի դուրս են գալի։ Բան ասեց ես կարամ գնահատեմ ձեր օրինական պահանջը։ Մարդը հայտով եկել է։ Թույլ տվեք գնա, ինչ խնդիր կա։ Հիմքով է։ Էս ինչ հիմքով եք մարդուն դուրս հրավիրում շենքից։ Ինքը պատգամավորի Ժողովուրդ, դժվար, ասում եմ, ոչ ոքի հարցերի չեմ պատասխանել։ Պարզ չէ, որ Առաքելյան Դավիթը հրահանգն է։ Իսկ Դավիթ Առաքելյանը տեղյակ է, որ դու պատգամավորի հայտով եք։ Հա, տեղյակ է։ Խնդրում եմ, սպասեք դրսում։ Կամերաներ, Ժողովի նախագահը չի ուզում, որ Վայ ջան, մնացածը Մնացածը պարզ է, այդ ամեն ինչը։ Ոնց ապօրինի ապօրինի ոնց ապօրինի Ասեմ կներեք, ասեմ չեք թողում ասեմ։ Ոչ ոք ոչ ոքի չի բրտում, ժողովուրդ։ Ոչ ոք 4 անգամ ասել Ավելի, հարգելի լրագրողներ, մենք ոչ ոքի չենք բրտում։ Yeah.